Հանրապետության նրբանցկութի ապան սեփականատերն է։ Այս հատվածը, որ տեսնում եք, հիմա քանդված է, դատարանի որոշումով կիրառվել էր հայցի ապահովում եւ արգելանքի տակ է դրվել այս հատվածը քանդելու։ Սակայն Elite Holding ՍՊ-ն Ժակշին ՍՊ-ի միջոցով, գիտակցելով, որ արգելանքի տակ է գտնվում այս հատվածը, քանդեցին։ Մենք կանչեցինք ոստիկանություն, կան դիմում գրեցինք հարկադիրին բանին, եկան, նայեցին, սակայն անպատճելի մտնոլորտը շինարարների հանդեպ, որ դատարանի որոշումը անտեսում են, արհամարանք են ցուցաբերում արդարադատության հանդեպ, իրանց համարելով անպատճելի եւ անձեռնամխելի։ Սակայն նորից մեր բողոքները շարունակում ենք, բողոքներ ենք ներկայացնում տարբեր պատկան մարմիններին, եւ մյուս կողմից էլ այն շինարարն է ուզում էլի արգելված հատվածը քանդի, որոշ մասը քանդելա, հիմա ցույց կտանք, ու նորից հիմա ասում է քանդում եմ։ Ես ցույց եմ տալիս հաստատ թղթավորված, որ սա արգելանքի տակ է, սա դատարանի որոշումով չի թույլատրվում քանդել։ Ինքը ասում է միևնույնն է, ես կքանդեմ։ Հիմա հարցը ուզում եմ հղեմ շինարարներին, իրանք ուժելի անպատժելի են, ուժելի իրանք անձեռնամխելի են, որ դատարանի որոշումը Հայաստանի Հանրապետության արդարադատության հանդեպ իրանք ոտնձգություն են անում։ Որտե՞ղ են շինարարների հետ խոսում։ Այո, շինարարների հետ խոսում են, ասում են գիտենք, բայց մենք կքանդենք։ Ոստիկանություն ինչի անում։ Ոստիկանությունը նյութերա պատրաստում, ուղարկում է քնչական, այս մի ամսից ավելա քննիչի մոտ գործերը մնում է։ Ոչ մի առաջխաղացում չկա, նույնը հարկադիրում։ Հարկադիրն էլ եկան, հարկադիրի ներկայությամբ պիտի քանդում էին, հարկադիրը արձանագրեց ու գնաց։ Ու ոչ մի հետևանք չեղավ։ Տայա։ Պես այս հատվածը սենց ամբողջը քանդել են։ Այս հատվածը սենց քանդել են, այս հատվածը քանդել են, ասֆալտը հանել են։ Մենք նկարները ունենք, թե նախկինում ինչ տեսք է եղել այս հատվածը, որը որ կիրառվել է հայցի ապահովման միջոց։ Նկարները ուղարկում ենք նախկին ու ներկա, թե հարկադիրին, թե քննիչին, որ տեսեք ոնց է քանդվել։ Ու նյութերա պատրաստում է, այս մի ամսից ավելա ոչ մի գործողություն չի կատարվի։ Այսքանով։ Չէ, գործողություն կատարվում է։ Երբե Նախ ներկայանա Սաֆարյան Դավիթ, Հանրապետության նրբանց տոնոթյայի բնակիչ։ Ուրեմն գործողություններ կատարվում է բնականաբար, ուղղակի կատարում է հետևյալը, կատարում է շինարարը, որը ունի միանշանակ, որ ունի հովանավորչություն պատկան մարմինների հետ, որը մեկ ամսից ավելնա, ինչ տիպի ուզում ենք բողոք գրենք եւ այլն, միևնույնա դատարանի որոշումը, ուղղակի արդեն աբսուրդ վիճակի ենք հասել, որ դատարանի որոշումը ինքը կարողանում են չեղյալ համարեն այն դեպքում, երբ որ Տիգրան Ավինյանը, երբ որ Քարոզ Արշավի ժամանակ հանդիպեցին, ասաց, եթե ինչ-որ մի բան ճիշտ չի, դիմեք դատարան, դատարանները անաչառ են ու անկողնակալ, կանկողնակալ։ Բայց հիմա փաստացի ցույց ենք տալիս, թե ինչ են, դիմում են քաղաքապետարան, իսկ քաղաքապետարանը ասում են խնդիրն ինչում, նա ուղարկում է կանաչապատման վարչությունից, գալիս են, ասում են, բայց մենք ինչ դեր, ինչ անենք, դեր ասում ով է ձեզ ուղարկել, ասում է քաղաքապետարանը, ասում է պատկան կառույցին չի ուղարկել, որպեսզի կարողանա համառոտ պատասխան տա, որտեվ ինչի համար, նայեք, աղմուկը այս պահի դրությամբ կա, ոչ շաբաթ կա, ոչ կիրակի կա, ոչ հանգստյան օր կա, կա առավոտվա 7-ից մինչև երեկոյան 8-ը։ Ուղղակի աբսուրդ բանի է հասնում, ու այս պահի դրությամբ ինչ է կատարվում կառուցապատողների կողմից, դա էլ ասեմ, որ կառուցապատողներն է իմանան։ Իհարկե խոսքը չի վերաբերվում մեր հասին, վերաբերվում է մյուս բնակիչներին, ասած ինչ որ տարանջատում են կատարում, ասում են լավ, էսի ճանապարհ է, կարանք հետո իրացնենք, ներդրում չանենք, բայց հենց որ տեղը գալիս, ասում են քաղաքաշինական ծրագիր են իրականացնում, բայց այդ բնակիչը, որը տեղ ապրում է, այս աղմուկը ամբողջ օր ինքը լսում է, երբ որ անձրևը գալիս է, կողքի հարևանը, հեսա եթե կարելի է ձեզ կուղեցնենք ցույց կտանք, կողքի տունը քանդել են, այս կոնկրետ երեկվա անձրևից հետո փլուզվելա մյուսի տունը, ինչ է աբսուրդ, պրոստը բաներ է կատարվում, նենց չի որ ու քաղաքապետարանին կանչում ենք, ասում ենք օրենքը դուք եք սահմանել, ինչ է որ սահմանել ենք, մենք պահանջում ենք դա 3 մետր իրավունք չունեն մոտիկանան, խնդրեմ սահմանազատեք, ես խի պետքա իմ ուժերով սահմանազատեմ, կամ կառուցապատող ինքը տեղյակ չի, որ 3 մետրից ավել իրավունք չունի մոտիկանալու հասցեին,
բայց հիմա ինչա կատարում, խնդրեմ, դուք նայեք, տեղ կա դաժե 1 մետր։ Մի խոսքով, աբսուրդ վիճակ է Հայաստանի Հանրապետությունը։ Ներկայացնեմ նաև, ուզում եմ ներկայացնեմ նաև հարկադիր կատարումն ապահովող որոշումը, որը բխել է դատարանի որոշումից, որ այս տատվածը արգելանքի տակ է, խնդրեմ, եսի նկարեք որոշումը։ Կարեցի տեսպայ, այս էլ արձանագրությունը հարկադիր կատարումն ապահովող ծառայության կողմից կազմած, որ այս պահին շարունակվում են իրանց ներկայությամբ քանդման աշխատանքները, ու ոչինչ չեն ձեռնարկում։ Տեսեք, երբ են եկել արձանագրությունը կազմել, ու մինչև այս պահին ոչ մի բան չկա։ Անցած անցա 18-ին պահին։ Սա էլ էլի հարկադիր կատարումն ապահովող ծառայության որոշումն է, արձանագրությունն է, որ իրանց կողմից արգելանքի տակ դրված տարածքը քանդվում է, իրանց ներկայությամբ շարունակվում է քանդվել։ Սա էլ համապատասխան որակավորում ունեցող մասնագետի կողմից դրված եզրակացությունն է, խոսքը այս հատվածի մասին է։ Այո, շարունակում ենք հանդել։ Նորից եմ կրկնում, հրամարանք ցուցաբերելով արդարադատության հանդել։